Հայաստանի Հանրապետությունում այսօր չկա որևէ մեկը, ով գիտակցում է ողջ սահմռկեցուցիչ իրականությունը, որի մեջ գտնվում ենք, և փորձի սատարել Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը։ Իհարկե այստեղից մենք հանում ենք Վահագն Խաչատուրյանին, ով որպես նախագահ է աշխատում, ուղղակի ժամանակ առ ժամանակ հիշենք էլի, որ այդպեսի այնտեղ մարիոնետ կադրված, և նա ասաց, որ գիտեք, պարոն վարչապետ, մենք նախագահը, որ իր աշխատակազմով սատարում է ձեզ, հստակ իմանա, գիտակցում է Վահագն Խաչատուրյանը, որ եթե Նիկոլ Փաշինյանը չլինի Հայաստանում, ինքը երբեք չի կարող լինել Հայաստանում որպես նախագահ, և ոչ դեֆակտո, ոչ էլ դեյուրե, այսօր նա նրա առջև խնդիր է դրված պաշտպանելու Նիկոլ Փաշինյանին որպես վարչապետ և նրա խաղաղության օրակարգը։ Իսկ ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանին, սատարում են, ես կասեմ, որ սահմանամերջ շրջաններում մեր ընդհանրապես բոլոր մարզերում բնակիչների հետ ամենօրյա շփումները ցույց են տալիս, որ մարդիկ հիասթափված են, մարդիկ հուսահալված են և հուսախապված են։ Եթե 2018-ին նրանց կոչ էր արվում դուրս գալ փողոց, մերժել արատավոր բարքերը, կոնկրետ անուն էր դրված, մերժել Սերժին, նրանք հասկացան, որ իրենց հույսերը չարդարացան։ Մերժել Սերժին ասելով, նրանք հույս ունեին, որ երկրում համատարած արդարություն է լինելու, իրենք օգտվելու են իրենց տարբեր իրավունքներից, բայց տեսնելով այն իրականությունը, որի մեջ հայտնվեցին այս հույսով դուրս եկածները փողոց, նրանք տեսան, որ ոչ ոք, որպես եթե մենք ասում էինք, որ նախկինում բոլորը թալանչիներ էին, տեսան, որ որևէ մեկը պատասխանատվության չի կանչվել, այսինքն չի կարողացել ապացուցել Նիկոլը իր ընդդիմադիր աշխատած ժամանակահատվածում թալանչի եզրույթը, չի կարողացել, չէ՞ ասել, որ այս մեկը թալանչի է, ես նրան տանում եմ բանդ և պատասխանատվության եմ ենթարկում։ Ուրեմն սուտ էր ասում։ Ամեն ինչը փոշիկի պես պատահեց։ Այո, ուրեմն սուտ էր ասում, ինչպես որ սուտ էր ասում, որ գիտեք, Պրիվետ Ադզիմզիմովը և արգելա այդ տեսախցիկները, արագաչափերը պետք էր փակել, և տեսավ, որ դա շատ լավ կլորիկ գումարներ է տալիս, աննան Հարստանում է միլիարդներ է դիզում, իսկ ինչի համար, թող թալանվեն, չէ՞ որ ժողովուրդը տուգանքի մատերիալ է։ Ժողովրդին ասվում էր, դուք տուգանքի մատերիալ չեք, բայց ասես, չէ, լավ էր, տուգանքի մատերիալ է։ Եթե իմ նման ստահակին, ով անցնում է Շուշին, Տիգրանակերտը, ողջ Արցախը, Ստեփանակերտը դարձնում է Խանկենդի, հանդուրժում են, ուրեմն նաև լավ էլ տուգանքի մատերիալ են։ Եվ իհարկե խափեց ու խափելով հանդերձ, մարդիկ հասկանալով, որ իրենք խափված են, նորից ինքը կարողացավ վերարտադրվել, վերցնել իր ձեռքը կարմիր ժապավենով փաթաթված այդ արյունոտ պողպատե չաքուճը, մուրճը, և սկսեցին արդեն նույնիսկ ազգային ժողովում պատգամավոր հանդիսացող և ըստ մամուլում շրջանառվող լուրերի թմրամոլերը, թմրադեղեր օգտագործողները և նաև տարածողները, սկսեցին, ասենք, ՄԻՊ-ի թեկնածու առաջադրված Էդգար Ղազարյանին ասել, որ գիտեք, ձեր ականջները կկտրենք, լեզուն կկտրենք, աչքերն էլ կհանենք, և մնացին անպատիժ։ Որևէ իրավական գործողություն չհետևեց այս սպառնալիքներին, մինչդեռ եթե ընդդիմադիր գործիչները նման արտահայտություններ են անում, կամ գրառումներ են անում, կամ այդպիսի արտահայտություններ են լինում, ես էլ, իմ թիմակիցներն էլ, մեր շրջապատում բոլոր մարդիկ, անկախ իրենց կուսակցական պատկանելիությունից քաղաքական հայացքներ ունեցող ցանկացած մարդ այսօր Հայաստանի Հանրապետությունում տարբեր բռնաճնշումների ազդեցության տակ է, կարելի է ասել բոլորս քաղբան տարկյալներ ենք, ուղղակի բացօթյա են, մեզ թողնում են ազատության մեջ դեռևս, բայց մեզ զրկել են խոսքի ազատությունից, մեզ զրկել են կարծիքի ազատությունից, մեզ զրկել են մեր սեփական հայրենիքում հայեցի ապրելու իրավունքից։